Մանկական մահացության առումով մեր երկրի ցուցանիշները մխիթարող են ԱՊՀ երկրների համեմատ։ 2010 թվականից վաղ նորածնային մահացության դեպքերը կրճատվել են 10%-ով։ Մանկական բժշկների հայկական ասոցիացիայի 3-րդ գիտաժողովի թեման մանկական մահացությունների ու հիվանդությունների գերակա խնդիրներն են։ Մանկաբուժության արդիական խնդիրների լուծման համար ԱԺԱ առողջապահության մայրության ու մանկության հանձնաժողովի նախագահը կարծում է, որ պարարտ հող է նախապատրաստվում։ Կոնֆերանսին զգալի աջակցություն են ցուցաբերել նաև դեղագործական ընկերությունները։ Գերմանական Շտադա ընկերության արտադրությունն օրինակ աշխարհում ամենամեծ պահանջարկն ու սպառումն ունի։ Այսօր Շտադան համագործակցում է Նատալի Ֆարմ դեղատնային ցանցի հետ։ Պետք է դեղորայքը լինի մաքսիմալ քիչ և մաքսիմալ էֆեկտիվ և մաքսիմալ անվտանգ։ Այսինքն բոլոր այդ կետերը, եթե ապահովում է դեղորայքային ֆիրմը, արդեն հնարավոր է լինում բժշկի կողմից ձեր դեղորայքի օգտագործումը իր աշխատանքի մեջ և արդյունքում մենք ունենում ենք ավելի առողջ հասարակություն։ Գիտաժողովը նպատակ ունի բարելավել Հայաստանում մանկաբուժության ոլորտը, թե իրագործված քայլերն ինչ արդյունքներ կտան, ցույց կտա միայն ժամանակը։